8 ամսվա կտրվածքով սեփական եկամուտների հավաքագրման 16.5% աճի արձանագրվել Շիրակի մարզում 2016 թվականի համեմատությամբ։ Պարտաճանաչների ցուցակը գլխավորում է Ամասիայի տարածաշրջանը։ Հովունին ու Լուսահպյուրն աշխատավարձերի պարտքերը դեռ չեն մարել։ Մարզի 3 համայնք սևերես են, 500-ից ավելի պարտապաններ կան։ ԴԱՀԿ-ն է գործի անցել։ Ազնարել եմ, որ պարտապանների ցանկը անուն առ անուն ներկայացին։ Ընդունելի չի, որ Հորոնում դասատուները միլիոնավոր դրամների պարտք ունեն։ Գյուղ ունեն, որտեղ հարկային գործակալը հարկերը չի վճարել։ Ոստիկանության աշխատակիցը հարկերը չի վճարել։ Զինվորականը հարկերը չի վճարել։ Հատ-հատ անուն առ անուն ուղարկելու ենք։ Պարտքի ունեցող ուսուցիչների ցանկը կրթության նախարարություն, հարկային գործակալների ցանկ, ովքեր պարտք ունեն, պետական եկամուտների կոմիտե, հուժ աշխատողների ցանկը ուղարկելու ենք առողջապահության նախարարություն, Սարակապի գյուղապետը որտեղ։ Այս ադեր չունենք, ինչ նշանակում 10%-ից պակաս հավաքագրում։ Նախորդ անգամ, որ ես գյուղում էի, գյուղապետը չի վճարել իր հարկերը։ Ինչ ուզենք են գյուղից, որի գյուղապետը հարկերը չի վճարել։ Շիրակում 2017-ը գյուղատնտեսության համար վատագույն տարի էր։ Վերջին 25 տարվա ընթացքում նման պատկեր չէր գրանցվել։ Աշնանացանի ու Կարնանացանի ցանքերը 7000 հեկտարով պակաս էին, եղանակն ու կլիման էլ անբարենպաստ։ Տարեսկզբի ակնկալիքները չաշտարացան, ստացված բերքը նախորդ տարվանից 2 անգամ քիչ է։ Մարզում միջին բերքը տատանվում է գարունը մոտ 10 ցենտների սահմաններում, ծորենինը մոտ մինչև 15 ցենտների սահմաններում։ Նման վատ տարի մենք չենք ունեցել գյուղատնտեսության ոլորտում, ու եթե համախառն արդադրանքը մենք հաշվարկենք այն միջին ասված թվերով, որ ես ներկայացրի, նախորդ տարի ունեցել ենք 157,000 տոննա հացահատիկ մտերված, արդադրված, հիմա այս տարի այդ ցուցանիշը կմոտենա մոտ 65-70,000 տոննայի։ Վատագույն վիճակ է նաև խոտի բերքավակի ուղղությամբ, շատ գյուղացական և կոլեկտիվ տնտեսություններ անգամ տարածներ ունենք, որ բերքավակ չի իրականացվել խոտի։ Կովերն անասնակեր չունեն, գյուղացիներն էլ սերմացու, հողին պահտալու հատիկ չկա։ Կառավարությունը սերմացուն չի սուբսիդավորի, համայնքները սև ցուցակում են հայտնվել, կորցրել են վստահությունը, 120 միլիոնի պարտք է կուտակվել, ծորեն կա, բայց գումար է հարկավոր, 12 խոշոր ֆերմերային տնտեսություն որակյալ սերմի առաջարկում։ Առաջի վերարտադրության սերմի արժեքը 160 դրամ է, էլիտա սերմի արժեքը 180 դրամ։ Եթե որևէ գյուղացական տնտեսություն ցանկություն ունի գնելու, ուրեմն բոլոր ֆերմերային տնտեսություններին և Գյումրու սելեկցիոն կայանին հանձնարարված է, որ անմիջապես ձեր միջոցով, ձեր կողմից, համայնքների ղեկավարների կողմից տրված ուրեմն համապատասխան փաստաթղթերի հիման վրա կարող են ուրեմն գնել և իրականացնել համապատասխան ցանկեր։ Գյուղատնտեսությունից կրթություն։ Կրթության վարչության պետը համայնքապետերին հորդորեց ուշադիր լինել կրթությունից դուրս մնացած աշակերտների հանդեպ։ Ազատանի Եզդի համայնքի երեխաները դպրոց չեն գնում։ Ծնողները կատեգորիկ հրաժարվում են։ Ես ուզում եմ ես ուղղությամբ երևի առանձնահատուկ առաջարկություն ներկայացնել, որ օզիչում կամ չգիտեմ ինչ։ Կատեգորիկ չեն բերում ու եւեր։ Դրանք շուտ են ամուսնանում, երևի իրանց ազգային ավանդույթներ կան։ Մարզում գործազրկության ցուցանիշը բարձր է, սակայն մի շարք համայնքներում ուսուցիչների թափուր տեղերը չեն լրացվում, գյուղերը չեն գրավում աշխատանք փնտրող մանկավարժներին։ Դրոցներ ունեն, որտեղ տասնյակ թափուր հարցիքներ ունեն ուսուցիչները։ Ու գյուղերը ունեն, որ Գյումրի 5 րոպեվա ճանապարհի վրա են, բացելի չեն կարողանում այդ թափուր հարցիքները լրացնել։ Մաչիգիտեմ դա մեր մեխնա, որ մենք չեն կարողանում պատշաճ կերպով հրապարակել թափուր աստիկների ցանկա, թե մշակութային խնդիր է, որ Գյումրիից չեն գնում Կոխի գյուղում դաստանով, բայց ունենք խնդիր։ Գործընթացն առավել հրապարակային կդառնա, խոստացավ մարզպետ Արթուր Խաչատրյանը։ Նազլի Ելբակյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։